Մենք համախմբել ենք ոլորտի լավագույն մասնագետներին մի գաղափարի շուրջ։ Յուրաքանչյուր նախագծում կարևորագույն գործոնը հաջողության հանդեպ հավատն է։ Առանց հավատի հաջողությունն անհնարին է։ Մեզ հաջողվել է արդեն ստեղծել որակյալ ծառայություններ, ունենալ հավատարիմ հաճախորդներ եւ չունենալ մրցակիցներ։ Մեր նպատակն է ճանաչելի դարձնել մեր աշխատանքները ոչ միայն Հայաստանում, այլ նրա սահմաններից դուրս։ V-Arm Company։ Երբ ունես բարձրակարգ մասնագետներ, ապա ցանկացած լավ գաղափար իրագործելի է։ Ողջույն, բարի գալուստ V-Arm։ Արգել հյուրեր, շնորհակալություն ենք հայտնում այսօր այս միջոցառմանը ներկա գտնվելու համար։ V-Arm Digital ընկերությունը, որն իր գործունեությունը ծավալում է մարքեթինգային ոլորտում եւ հիմնականում համագործակցում է եվրոպական ընկերությունների հետ, եւ V-Arm School Armenian նախաձեռնել են մրցունակ ոչ եվրոպական շուկայում խորագրով միջոցառումը, որտեղ դուք հնարավորություն կունենաք ծանոթանալ Հայաստանում այսպիսի ձևաչափով առաջին ծրագրին։ Այս միջոցառման նպատակն է մեծացնել բրենդի արտահանման հնարավորությունները, ինֆորմացնել որակյալ բրենդինգի կարևորության մասին, ինչպես նաև ներգրավել ուսանողներին աշխատանքային ընթացքի մեջ։ Նախագիծը իրագործվել է V-Arm School-ի միջոցներով եւ ուսանողների կողմից, եւ եթե այստեղ ներկա են գործարաններ, կարող եք հետևել մեր օրինակին եւ նույնպես աշխատանքի կերպով ձեր ներդրում ունենալ տնտեսության զարգացման գործում։ Այս ծրագրի շրջանակներում V-Arm School Armenian համագործակցելով Հայաստանում սիրված եւ ճանաչված Չոկոսյու շոկոլադե ընկերության հետ կատարել է ռեբրենդինգ, որի նպատակն է խթանել պրոդուկտի մրցունակությունը եվրոպական շուկայում, բարձրացնել պրոդուկտի ճանաչելիությունը, ներկայանալ սպառողին նոր ոճով։ Եվ այս ռեբրենդինգի արդյունքում V-Arm-ի ուսանողների կողմից ստեղծվել է նոր լոգո, նախագծվել են նոր տուփեր, ընտրվել են նոր գույներ եւ յուրատուկ դիզայն։ Այսօր ցուցադրելու ենք ձեզ նոր ոճը, կներկայացնենք ողջ աշխատանքային ընթացքը եւ դրանցով նոր հաջողությունները։ Իսկ հիմա խոսքը փոխանցում ենք Չոկոսյու շոկոլադե ընկերության հիմնադիր Սյունե Միքայելյանին։ Բարի երեկո հարգելի ներկաներ, շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր աշխատանքային ձեր ծանր ավարտից հետո ներկա եք գտնվել Չոկոսյու բրենդի ռեբրենդինգի ներկայացմանը։ Նախ ուզում եմ նշել, որ Չոկոսյուն հիմնադրվել է 2018 թվականին։ Քաղցրավենիքը իմ համար շատ հետաքրքիր աշխարհ էր, բայց շոկոլադը ավելի գրավիչ էր եւ շոկոլադի աշխարհը ավելի հոգեհարազատ էր։ Բրենդի ստեղծումը բավականին երկար ժամանակ է ինձ խլել, ամբողջ ընթացքը հա եւ լոգոն եւ անվան մտածելը, շոկոլադի ներմուծելը, գույները համեր ստեղծելը բավականին երկար են տևել եւ այդ ամենին ես շատ լուրջ ուշադրություն եմ դարձել, հա։ Եվ հենց ամենասկզբում հստակ որոշել էի, որ ուզում եմ Հայաստանում ստեղծել այնպիսի պրոդուկտ, որը որ կտարբերվի մեր արկա շուկայում, հա, համերը կտարբերվեն եւ հետաքրքիր կլինեն եւ համապատասխանեն տարբեր մարդկանց ցանկություններին եւ նախասիրություններին։ Չոկոսյուն միայն բիզնես չի, հա, այն նաև իմ մասնիկն է։ Ես աշխատանքի մեջ եմ դրել իմ ամբողջ հոգին, սերը, ուրախությունը եւ իմ դրական էմոցիաները, որոնք որ ցանկանում եմ նաև փոխանցվի սպառողին։ Ռեբրենդինգի առաջարկը ստացել եմ Արմեն Քոչարյանից։ Նա նշեց, որ կարող ենք ավելի նորովի ներկայացնել Չոկոսյուն, որը որ կհամապատասխանի ոչ միայն Հայաստանում, այլ նաև եվրոպական շուկայում եւ այնտեղի ստանդարտներին ավելի ներկայանալի եւ գրավիչ կլինի։ Նշեմ, որ երկար ժամանակ եմ մտածել առաջարկի շուրջ, բայց Արմենի վստահությունը ինձ հուսաթափ չարեց, հա, եւ ավելի ոգևորիչ էր։ Ուզում եմ ձեր թույլտվությամբ շնորհակալություն հայտնեմ V-Arm School ընկերությանը եւ ուսանողներին իրենց կատարած աշխատանքի համար։ Աշխատանքը ամբողջը շատ մանրակրկիտ է եւ շատ գեղեցիկ է, շնորհակալ եմ ձեզ։ Արմենի գլխավորությամբ ամբողջը կատարվել։ Նշեմ, որ այս տարիների ընթացքում փորձել եմ այնպիսի համեր ստեղծել եւ այնպես աշխատել, որպեսզի Չոկոսյուն շոկոլադը հա չզիջի արտասահմանյան պրոդուկտին եւ վստահ եմ, որ այս փոփոխությունից հետո, ռեբրենդինգից հետո այն ոչինչով չի զիջի նաեւ եվրոպական շուկայում։ Նշեմ նաեւ վերջում, որ իմ գաղափարները անսպառ են,
մոտ ապագայում կունենանք նորություններ, կլինի շոկոլադոթերապիայի փոքրիկ մայստեր կլաս, որին կարող եք դուք նույնպես մասնակցել, կմոտենանք շոկոլադին արվեստի տեսանկյունից կդիտենք, այսպես ասած։ Այսքանը։ Շնորհակալ։ Ողջույն բոլորին, ես Սարնան եմ Viam Digital-ի copywriter-ը եւ այսօր կխոսեմ բրենդավորման շրջանակներում copywriting-ի կարեւորության մասին։ Քաջ հայտնի է, որ մարդու ուղեղը ավելի արագ է ընկալում տեսողական տեղեկատվությունը, քան բանավորը, սակայն երբեք պետք չէ թերագնահատել խոսքի ուժը։ Երկակի կոդավորման տեսության համաձայն ամենաէֆեկտիվ միջոցն է նրանց համատեղումը։ Այս դեպքում նաև շատ ավելի հավանական է, որ ստացած տեղեկությունը ավելի երկար կպահպանվի հիշողության մեջ։ Բանավոր բաղադրիչը օգնում է ուղղորդել կազմակերպության կազմավարությունը, հստակ սահմանել բրենդի նպատակները, ավելի սերտ կապ հաստատել ապրանքանիշի և սպառողի միջև։ Բրենդի յուրահատուկ նպատակի առկայությունը հանդիսանում է նրա առանձնահատկության և տարբերվող լինելու գրավական։ Շատ կարևոր դեր է խաղում tagline-ը, շփոթել կարգախոսի հետ։ Tagline-ի նպատակն է արտահայտել պրոդուկտի արժեքները և դրական լիցքեր հաղորդել հաճախորդին։ Ի տարբերություն կարգախոսի, tagline-ը փոփոխման ենթակա չէ։ Նա լինում է 5 տեսակի՝ հրամայական, հատուկ, պրովոկացիոն, գերադասական և վերջապես նկարագրական, որին և կարելի է վերադասել Չոկոսուի նոր tagline-ը Piece of Soul, հոգու մասնիկ։ Այս գրվածքը կազմում է լոգոյի մի մասը և իր մեջ պարունակում մի պարզ գաղափար։ Իր արտադրանքի միջոցով Չոկոսուն կիսվում է հաճախորդների հետ իր հոգով, իսկ հաճախորդները իրենց հերթին կիսվում են մտերիմների հետ։ Եվս մեկ հնար, հանձնավորում, վերաբերվեք բրենդին իբրև անձի, բացի այն փաստից, որ ստեղծագործական ընթացքը շատ ավելի հետաքրքիր է դառնում, դա հնարավորություն է տալիս ավելի լավ հասկանալ և ճանաչել բրենդը։ Դա որոշ չափով գեղարվեստական մեթոդ է, որի շնորհիվ դուք ստեղծում եք դրական կերպար, ինչը կօգնի ձեզ գրավել պոտենցիալ հաճախորդի համակրանքը և վստահելիությունը։ Շնորհակալություն։ Ես Մարիամն եմ, Viam School-ում գրաֆիկ դիզայներ եմ։ Մասնակցել եմ, հանդիսացել եմ ուսանող Viam School-ում, մասնակցել եմ բրենդի պատրաստմանը, լոգոյի պատրաստմանը։ Լոգոն հենց հանդիսանում է ձեր կազմակերպության, բրենդի ճանաչելիության հիմքը։ Լոգոյի հիմքում կառուցվածքում ընկած են մի շարք սկզբունքներ, որոնցից առաջինը դա լոգոյի կառուցումն է։ Մի փոքր լոգոների տեսակների մասին խոսեմ, 3 տեսակ են լինում, տարբեր տեսակներ են լինում, որոնք դասակարգվում են 3 տեսակների մեջ։ Լինում են icon-ային, խորհրդանշային, այս դեպքում մենք ունենք ընդհանրապես պատկեր, չունենք ոչ գրված, ոչ առանձին այլ ինֆորմացիա։ Ունենք նաև համակցված լոգոներ, որոնք իրենցից ներկայացնում են խորհրդանիշի և բառերի կառուցված։ Ձեզ բոլորին հայտնի լոգոներից են։ Լոգոյի հիմնական սկզբունքներից է, ինչպես ասեցի, պարզությունը, մենք ունենք Nike լոգոն, որ իրենց շատ պարզ լոգո է ներկայացնում, բայց առաջին հատ տեսանելիության դեպքում միանգամից կհասկանեք, որ դա Nike-ն է։ Նույնը վերաբերում է Coca-Cola-ին, Coca-Cola-ն հանդիսանում է ամենաերկարակյաց լոգոներից մեկը, և լոգոն պատրաստելուց երևի ամենաառաջնային նպատակն է հենց հաշվի առնել, թե տվյալ ընկերությունը ինչքան կգոհալևի և լոգոն ինչքան շարունակի ընկերության հետ, ինչպես նաև լոգոն կառուցելուց պահի տրենդի հետ չենք առաջնորդում, ընդհանուր ուսումնասիրում ենք շուկան, ու նոր արդեն աշխատում ենք լոգոյի վրա։ Ինչ վերաբերում է լոգոյի կառուցվածքին, լոգոն պատրաստելուն, իրականում դա ոչ այդքան հեշտ գործ է, բացի ծրագրային գիտելիքներից պահանջում են նաև այլ ոլորտների գիտելիքներ, առանձին ինֆորմացիաներ, բայց լոգոն պատրաստելու մի քանի եղանակներ կան, այսօր կխոսենք Golden Ratio-ի տարբերակի մասին, ինձ թվում է ձեզ ավելի հայտնի կլինի Daisy Chain-ի տարբերակով։
Իվանեչի թիվն է, որ մեզ հայտնի է 1.18-ը։ Ինչ է դա իրենց ներկայացնում, եթե վերցնում ենք հատված, մի փոքր ինֆորմացիա, հա, Իվանեչի ինֆորմացիան, վերցնում ենք հատված, բաժանում ենք այնպիսի երկու հատվածների, որ փոքր հատվածը համեմատական է այն մեծ հատվածին, այնքան, որքան մեծ հատվածը ամբողջ հատվածին։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր լոգոյի կառուցվածքին, ունենք այդտեղ կերպար, հա, որը որ մեր ազգի համար շատ նշանակալի է, ինչու ենք վերցրել հենց դա։ Քանի որ decoration, հա, շատ հանդիպում է նաև բնության մեջ, անընդհատ հանդիպում է բնության մեջ, իսկ բնությունը մեր մասնիկն է եւ բուսական եւ կենթական աշխարհի ներկայացուցիչները բավականին մեծ ոգեշնչման աղբյուր են հանդիսանում ոչ միայն նկարիչների, այլ նաև դիզայներների համար եւ հիմնականում ասենք մենք ստանում ենք տարբերակներ, որոնք որ եւ կերպարները, հա, որոնք որ օգտագործում են golden ratio։ Այս բանին այսքան է։ Ձեզ ես Գևորգ եմ, Վիարդ Սկուլից շրջանավարտ, հիմա աշխատում եմ Վիարդ Digital ընկերությունում։ Այսօր կխոսենք բրենդինգից եւ բրենդինգի կարևորությունից։ Հաջողակ մարքեթինգային արշավի համար շատ կարևոր է ավանդական եւ ժամանակակցային մարքեթինգի համադրությունը։ Մարքեթինգի հիմնական նպատակը որպես այդպեսին արտադրողին եւ սպառողին միմյանց հետ կապելն է, օգնել նրանց գտնել իրենց խնդիրների ավելի օպտիմալ լուծումներ։ Այսօր ավելի շատ խոսենք թվային մարքեթինգից եւ բրենդինգի կարևորությունից։ Ընդհանրապես թվային մարքեթինգը ունի շատ տարբերակիչ հատկություններ, դրանցից են պոտենցիալ սպառողի հետ կապնվելու ավելի լայն հնարավորությունները եւ նշված գործիքակազմը մեզ հնարավորություն է տալիս ավելի ուսումնասիրել թիրախային դասարանին Բրենդինգով զբաղվող թիմի մասին խոսենք, բրենդինգով զբաղվող թիմի մեջ մտնում են թվային մարքետոլոգներ, գրաֆիկ դիզայներներ, կոփիրայթերներ, դա շատ մեծ աշխատանք է, որը նպատակ ունի մեծացնել ներգրավել նոր հաճախորդներին, ցույց տալ, որ ընկերությունը քայլում է ժամանակակից տրենդերին համապատասխան, արտացոլում է կազմակերպության նոր նպատակները եւ բնականաբար ապահովում է ավելի մեծ շահույթ։ Բրենդինգը զուտ լոգոյի փոփոխությունը չէ, իրականում դա ավելի մեծ աշխատանք է, որը կապված է եւ հեղինակության եւ նոր տեսքի հետ։ Շատ կարևոր ֆակտոր է նաեւ հին դասարանների հետ աշխատանքը, այսինքն այն խմբերի հետ աշխատանքը, որոնք եղել են մինչեւ ռեբրենդինգը։ Դա թերևս ամենակարևոր ֆակտորն է, որ ռեբրենդինգից հետո պետք է ընկերությունները ոչ մի դեպքում չկորցնեն իրենց հին սպառողներին։ Եվ որպես հավելում ես կցանկանայի նշել, որ այստեղ ներկա գտնվողները բոլորը հնարավորություն կունենան մասնակցել Վիարդ Սկուլ ընկերության կողմից կազմակերպվող բաց դասի, որը կկայանա Վիարդ Սկուլում հենց եւ դուք հնարավորություն կունենաք ավելի մոտիկից ծանոթանալ թվային արվեստին, անիմացիա, իլյուստրացիա, վիդեոմոնտաժ, դիզայնի ծրագրերին, արդեն երկի ժամանակ դուք աչքների մոտ կարող եք գրանցվել, թողնել ձեր տվյալները, հետագայում ենք ձեզ հետ կապ կհաստատենք եւ դուք եւս կհրավիրվեք բաց դասի։ Շնորհակալություն։ Վիարդ ընկերությունը շատ ընկերությունների նման ունեցել է ոչ միայն հաջողություններ, այլ նաև դժվար ժամանակներ, որոնք հիմնականում պայմանավորված են եղել պատերազմի արդյունքում երկրում ստեղծված իրավիճակով։ Պատերազմի մասնակիցներից էր նաև որպես հրետանավոր Վիարդ ընկերության հիմնադիր տնօրեն Արմեն Քոչարյանը։ Նա կներկայացնի Վիարդ Սկուլի եւ բրենդինգի կարևորության մասին։ Ողջույն հարգելի հյուրեր, շնորհակալ եմ մեր միջոցառմանը ներկա գտնվելու համար։ Նախ ուզում եմ ինձանից առաջ ելույթ ունեցողներին շնորհակալություն հայտնել։ Թեկուզ լարված իրենց տեքստը արտահայտում են, բայց իրանք նորեն մտնում են ոլորտ։ Ես վստահ կարող եմ ասել Հայաստանում իրենք իրենց գործով արդեն ապացուցել են, որ մրցակիցներ չունեն, այս ուղղակի բառեր չեն։
Իրենց մոտ ուղղակի ավելի շատ գործն է, քան խոսքը։ Ինչքան էլ որ Հայաստանում այդ խորտ լինի։ Այսօր ինձ համար շատ կարևոր օրերից մեկն է։ Այն օրերից է, որ մեզ ավելի է մոտիկացնում մեր նպատակին։ Այն նպատակին, որ ես եւ իմ մտերիմ ընկեր Մեսուդն էինք դրել մեր դիմաց։ Ես շատ կուզենայի, որ այսօր իմ կողքին կանգնած լիներ նաեւ նա։ Բայց պատերազմը խլեց մեզանից մեր եղբայրներին, մեր ընկերներին ու հարազատներին։ Ինձ պատերազմից հետո շատ են ասում, ինչ ես ամենը թողեցի գնացի ռազմաճակատ։ Այս ամեն ինչը արվեստ է, այս ամեն ինչով մենք ապրում ենք, այս բիզնես չի։ Ու իմ բոլոր նպատակները կապված են այս երկրի հետ։ Չկա հայրենիք, չկա նպատակներ։ Իսկ աննպատակային մարդը ոչ ոքի պետք չէ։ Ես ուզում եմ բոլորիդ ասել, որ մեր պատերազմը չի ավարտվել։ Մեր պատերազմը շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ մենք չունենք հզոր տնտեսություն։ Իսկ մեր հզոր տնտեսություն ունենալը այդքան էլ հեռու ապագայում չէ, քանի որ ունենք Սյունեի նման գործարարներ, որ մտածում են զարգացնել տնտեսությունը մեր երկրում։ Եվ մենք եւ իմ թիմը կանենք առավելագույնը նրանց մեր ոլորտում օգնելու եւ նրանց բիզնեսը առաջ խաղացնելու համար։ Ես ուզում եմ անպայման նշել, որ մեր ընկերությունը երբեք չի սպասարկել հայկական ընկերություններին։ Ոչ թե մենք մեզ թանկացրել ենք, չգիտեմ, մենք էսենք, մենք ենենք, չէ։ Մենք մտածել ենք դրսից գումարներ բերել այս երկիր, ոչ թե այստեղի գումարները այստեղի գումար աշխատենք։ Այս շատ կարևոր ֆակտոր է։ Ես ուզում եմ հասկանաք մի բան, որ Չինաստանից ապրանք բերել, վաճառել իրենք ոչ մեկը գործարարներ չեն, իրենք ոչ մեկը բիզնեսմեններ չեն։ Ես այսօր ուզում եմ այս ամեն ինչը, այս մեսեջը ձեզ տալ։ Ինձ համար գործարար է, ինձ համար բիզնեսմեն այն մարդը, որ նորարարությամբ է զբաղվում, արտադրությամբ է զբաղվում ու ստեղծում է մի բան զրոյից։ Ես կուզենամ այսօր խոսել բրենդբուքի մասին, ցուցադրել բրենդբուքը, ում որ վատ կերևա էկրանին, այնտեղ երկու մոնիտորների վրա երևում են։ Աշխատանքը արվել է մեր ուսանողների կողմից։ Մեր ընկերությունը ունի քաղաքականություն իր մեջ, որ մենք չենք ընդունում այլ գրաֆիկ դիզայներների։ Մենք ունենք մեր հստակ կանոնակարգը ու ուսանող երբ որ գալիս է, արդեն դառնում է մեզնից մեկը։ Ես վստահ կարող եմ ասել, կլինի ստեղ, կլինի դրսում, հաստատ այն կրթությունը չի ստանալու ինչ-որ ստեղ։ Մենք կոնկրետ այստեղ ասում ենք digital marketing։ Այնպես ենք անում, որ բրենդը վաճառի։ Մեր ընկերությունը նաև ասեմ, որ բրենդինգով մենք միայն չի զբաղվում, մեր հիմնական բոլոր աշխատանքները ռեբրենդինգներ են։ Այս ավելի է խոսում ընկերության կայացած լինելու մասին, որովհետև մեզ դիմում են արդեն իսկ բիզնեսով զբաղվող մարդիկ, արդեն կայացած մարդիկ, մեր ոլորտի հետ շփված մարդիկ, որոնք ինչ-որ ժամանակ արել են իրենց տարբերանշանը ստեղծել են ու հիմնականում էտա լինում, ուրիշ բրենդբուք չեն ունենում, մի հատ լոգո են տալիս ու վсё։ Մտնում են մոտակա տպարանը, ասում են մի հատ բան Photoshop-ը կամ Corel-ը բացի մի հատ ֆոնտով գրի մեր բրենդի անունը, վсё էտա լինում։ Հայաստանում երբ որ մենք պատրաստում ենք բրենդբուքեր, ասում են էդ ինչ է, ինչի համար եք անում։ Հիմա խոսենք բրենդբուքի մասին։ Վերևի մասում մեր Չոկոսյուի հին տարբերանշանն է։ Այս մասում տեսնում եք աշխատանքային ինչ-որ մի մաս, որ էսքիզներ են արել մեր ուսանողները եւ արդեն վերջնական տարբերակը։ Ինչից է բաղկացած տարբերանշանը։ Բաղկացած է հայկական արագիլից։ Ես որ ինձ մանկություն ուզում եմ հիշեմ ստորբաների վրա արագիլներին։ Հիմա ինչքանով կասեք Ծիրանն է, Արարատն է, թե իմ համար հայկական արագիլն է։ Ես իր մեջ եմ տեսել ու չենք արել շաբլոն բան։ Այս մասում մենք նկարել ենք, սկզբում այս նկարի մասին ուզում եմ խոսել, ունենք քաղցր մասերը, մեր մասերն են, մենք ապրում ենք այս մասերում անհոգ, իսկ այն մասերում քաղցրավենիք չկա։ Ինքը շատ մեծ մեսիջ է աշխարհի համար, մեր ձայնը լսելի դարձնելու համար, քանի որ այս բրենդը դուրս է գալու միջազգային շուկա։ Այստեղ մենք տեսնում ենք Golden Ratio օգնությամբ պատկերված տարբերանշանը։ Այստեղ չկա ոչ մի դիզայնի խախտում, ոչ մի բան, ցանկացած դիզայների հետ կարող են բաթել անել, եթե ինքը այստեղ է։ Օգտագործել ենք անտիկվա տառատեսակը։ Ուզում եմ այս տառատեսակի մասին խոսել։ Ինքը գրքային տառատեսակ է։ Իրան միայն նորմալ է օգտագործել գրքերում, եկել լյուքս բրենդների վրա։ Եվրոպայում տենց է ընդունված։ Ինքը ունի սկրոպկաներ, որ օգնում է մարդկանց հետ ընթերցել։
Թելադրող դիզայներներ են աշխատում մեր ընկերությունում, արդեն ուղղորդիչ գիրք է, որ մեզանից հետո դիզայներները աշխատեն։ Այս մասում ցուցադրվում է այն օրինակները, ես վստահ եմ դուք դուրս գաք TV-ով նայեք, գնաք ուղղակի այս ռայսայի մասով մանգակ ոտքով այսպես լոգոներ տեսնելու եք։ Ինչ որ հետևը շադոներ, կարմիր գույն, background են դրել, հետևը չի երևում նույն գույնին է, ու սենց խնդիրներ։ Այս մասում գույներն են, գույներից եմ ուզում խոսել, կուզենամ ձեզ տեղեկացնել նաև, երբ որ արշավներ եք տեսել գովազդային, օրինակ հայտնի բրենդի, ինձ թվում է բոլորդ նկատել եք, որ եթե իրենց լոգոն կանաչը կամ կարմիրը, եկան արդեն բրենդներ ձեր մտքին։ Ուրեմն իրենց ամբողջ գովազդը կամ կանաչը կամ կարմիր։ Այդ brand book-ի չիմացության անգրագիտության արդյունք է զուտ։ Այստեղ մենք շատ գույներ ունենք ու ունենք gradient-ներ։ Այստեղ icon-ներն են, որոնք օգտագործվում են business քարտերի վրա, gift քարտերի վրա, web կայքերում եւ application-ներում։ Ուզում եմ մի հատ մինչև ասեմ մնացած brand book-ին, ասեմ ինչի ընտրեցինք շոկոլադային ընկերություն։ Գինիներ կամ չգիտեմ խմիչքներ այն ինչ որ Հայաստանը ուժեղ է, այսինքն դուրսում չկա, կարող ենք հեշտ արտահանել, մեզանից թույլ ընկերությունները կանեն։ Մենք իրան ձեռքից չենք խլել հեշտը մեզ համար, մենք վերցրել ենք ամենադժվարը։ Ու ինչի Եվրոպայում, մենք բոլորս գիտենք Եվրոպայում շատ զարգացած է շոկոլադային բիզնեսը։ Նույնիսկ չոկոսյուի հենց հումքը գալիս է Բելգիայից։ Բայց այստեղ կա կոնկրետ ձեռքի աշխատանք ու այստեղ տեսնում ենք կոնկրետ արվեստ, որը հաստատ եվրոպացիները գնահատում են։ Այս մասում մենք տեսնում ենք typography-ին, այդ տառատեսակն է։ Այսինքն որ տառատեսակով պետք է գրվել։ Ինչա տալիս էս մեզ։ Մենք եթե այն ժամանակ մենք brand book ասում ենք, հասկանում ենք 20 տարի առաջ մեր ոլորտի մարդիկ լոգոն ու վերջ, հիմա brand book-ը ու արված branding-ը այդ մեր brand-ի բնավորությունն է։ Մենք brand-ին պետք է ստեղծելուց հասկանենք ինքը չար ձյաձյա թե բարի ձյոձյա է։ Ինքը ոնց է գրում, սիրուն ձեռագիր ունի թե չէ։ Ձեր սպառողը ձեզ պետք է ճանաչի։ Պետք է գա ձեր ընկերություն ու հասկանա, որ եկել է ձեր ընկերություն, չկա խառնի, ասես ունեմ եկել։ Դրա համար ունեն տառատեսակները ընտրված են Google-ի ֆոնտերից, ինչ ենք հենց եվրոպական բրենդներին տալիս Google-ի ֆոնտերը, որովհետև այսօր trend թելադրում են Facebook-ը, Instagram-ը, TikTok-ը, Google-ը, YouTube-ը ու մնացած այլ հարթակները։ Մի խոսքով, անցնեն այս բոլոր ոլորտները դուրս կան, հիշեք մի բան, շատ կարևոր մի բան, որը trend-ի մեջ է, որը ակտիվ է իրենք են ճաշակ թելադրելու։ Այստեղ նստածներից յուրաքանչյուրը կարող եք դուք ստեղծել ձեր բրենդը ու դուք դիզայն թելադրող լինեք։ Fibonacci-ն ասեմ, շատ գործարարներ մեզ դիմում են Եվրոպայից ու ասում են պարտադիր Fibonacci ենք ուզում կամ մեջը լինի 6։ Այս երկու տարբերակներն է։ Իրանք լսել են միֆեր Coca-Cola-ի, Google-ի, ինչ-որ մի 15 տարեկան յութուբերի ռոլիկ են նայել ու տենց ոգեշնչվել են, որ իրենք իրենց բրենդի լոգոյի մեջ դնեն 6 կամ Fibonacci-ով ստեղծվի լոգոն, իրենք հաջողություն են ունենալու։ Հաջողություն ունենալու եք եւ ասում եմ, ինչքան շատ եմ աշխատում, այդքան շատ է բախտս բերում։ Մենակ էդ է բերում։ Այս երեխեքը, որ այս ամենը ցույց են տալիս, գիշեր ցերեկ եղել են մեզ մոտ։ Այստեղ շոկոլադի տուփերելի տարբերակներ են, որոնք կարող եք դուրս գալուց արդեն տեսնել իրենց իրական տեսքը։ Այստեղ բիզնես քարտերն են։ Մենք ուղղակի լայներ ենք արել, որը Արագիլի տերևի ինչ-որ մասնիկներից են։ Շատ չենք ծավալել ու թանկ բանը ժողովուրդ, հիշեք մի բան, որ ամենաթանկ բանը այդ պարզ հասկացվող ինֆորմացիան է։ Ես այսօր չեմ գրել ինչ-որ տեքստեր, ես եկել եմ ոնց որ իմ ուսանողներին դասքներ, տենց եկել եմ խոսամ։ Որովհետև բառարանային բառերով կամ մեր թեորիայով ոչ մեկը ոչ մի բան չէիք հասկանալու, դուրս եք գալու, ասել եք ես ուր ենք եկել։ Ահա։ Ինչքան պարզ է լոգոն, ինչքան հեշտ է հաճախորդի համար, այդքան ինքը ավելի թանկ է։ Խոսքս կարող եմ ասել, որ Apple ընկերությունը, որ ընդհանրապես խնձոր է։ Mercedes-ը որ ընդհանրապես չգիտեմ, Ellipse-ը ու մեջ գծերում։ Այս ստիկերներն են տուփերի մեջ, որ կպցնում ենք։
դե բարձ է որ շոկոլադային ընկերությունը գոքնոց պետք է լիներ, առաջի բրենդն է որ գոքնոց ենք պատրաստել։ Չէ, եղել մեր առաքման մեքենան է, որ պատվիրեք այս մեքենայով են բերելու։ Ու բաժակները ու արդեն Իսպանիայով որ դուք տեսնեք։ Ես այսքանով խոսքս ավարտեմ։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ, որ ինձ լսեցիք։ Այսքանը։ VR School-ի ուսանողները հնարավորություն են ստանում տիրապետել բոլոր այն գործիքներին, որոնք անհրաժեշտ են որակյալ թվային կոնտենտ ստեղծելու համար։ Դպրոցն ավարտելուց հետո լավագույն ուսանողները հնարավորություն են ստանում անցնելու փորձաշրջան VR Digital ընկերությունով, հետագայում աշխատանքի անցնելով այնտեղ կամ գործընկեր այլ կազմակերպություններով։ Մեր ուսանողներն այսօր ստանալու են իրենց ավարտական վկայականները։ Բայց դե վկայականը դա երկրորդական է, կարևորը ձեռք բերված գիտելիքներն են եւ որակյալ կրթությունը։ Իդեպ ես ու Դավիթը նույնպես եղել ենք VR School-ի ուսանողները, ինչի համար եւ հպարտ ենք եւ ուրախ։ Նշեմ, որ ուսանողները ավարտել են VR դպրոցի Digital Art կամ թվային արվեստ բաժինը, որն իր մեջ ներառում է անիմացիա, գրաֆիկ դիզայն, իլյուստրացիա, վիդեոմոնտաժ առարկաները։ Ավարտական վկայականում դուք տեսնում եք առարկաների իմացության ինֆոգրաֆիկան, որի միջոցով գործատուն հեշտությամբ կհասկանա տվյալ ուսանողը, որ առարկայից ինչ գիտելիքներ ունի։ Մեր ուսանողները իրենց ավարտական վկայականները ստանում են ուսման ընթացքում ստացած գիտելիքների որակավորման հիման վրա։ Իսկ հիմա հասնում են կապույտ վկայականները, որից հետո կանցնենք կապույտները։ Գևորգ Հովհաննես։ Իր անունը պետք է Instagram-ի անունով կարդամ պարտադիր ուսումնասիրել բոլորը դիակ իմանաք, շատ կրեատիվ ուսանող ունենք։ Լեմուր։ Es weiter ist gender. Lianna Yeremyan. Lianna Emot sensação başında bize. Yeron Khan bir ağabey. Eva Hovanesyan. Ես ուզում եմ շնորհակալություն նախայտնել, որովհետև ինձ համար մեծ պատիվ էր ու այսպես ասած մեծ հնարավորություն էր այստեղ գտնվելը ու այս 4 ամսվա ընթացքում մեծ փորձ ձեռք բերելը, որովհետև գրաֆիկ դիզայնը ընդհանրապես այն ամեն ինչ որ մենք անում ենք բավականին արդիական է ու ինձ համար բավականին մեծ պատիվ է, որ ես սովորել եմ այստեղ ու ունեմ դարի լավագույն մասնագիտություններից մեկը, շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ Արմեն Քոչարյանին նման հնարավորություն համար ու մեզ հավատալու մեր ունակություններին եւ մեր դիպլոմին։ Եվ մեր դիպլոմը գցելու համար։ Անդրանիկ Թովմասյան։ Անդրանիկ այն մարդկանցից հա, որ
մենք ընդհանրապես չենք մտածել, որ ինքը կարող է մեզանից ինչ-որ մի ձևով տարբերվում է։ Ինքը մեզ ապացուցել է, որ կյանք ուղղակի ոտքեր ձեռքեր ունենալով չի։ Ուղղակի մարդու մեջ պետք է լինի կյանք, մարդ պետք է ունենա նպատակ։ Այդ մեզ ապացուցել է, ու այսօր ինքը իմ ամենալավ ընկերներից մեկն է։ Ընդհանրապես իմ ուսանողները ինձ լավ ընկեր են մնում։ Այո, հիմա անցնում ենք կարմիր դիպլոմների հանձնմանը։ Բացում անումը Արման Եղիազարյան։ Մեր հաղորդավարը Դավիթ Լալայան, կարմիր դիպլոմալիստ։ Մյուսը մեզ մոտ արդեն դասախոսը Մարիամ Մարտիրոսյան, կարմիր դիպլոմալիստ։ Սմբատ Մարկարյան։ Մյուսը իմ գոլեգան է Գևորգ Պետրոսյան։ Ուրեմն Գևորգը ավարտեց մեր digital marketing բաժինը ու ընթացիկ տեսավ մեր digital art-ի դասերը, որոշեց գա մեզ մոտ։ Իրականում չէի մտածի, որ կարող է դառնա մի օր մեր մարքեթինգային բաժնի ղեկավարը։ Երբեք չէի մտածի ու Գևորգը հիմա այս ամբողջ միջոցառման մեջ իր ներդրումը ունի ու արդեն սպասարկում է եվրոպական շուկային։ Այս պատկերացեք ինձ համար այն սկզբում ասացի իմ համար ամենակարևոր օրերից մեկն է ինչի համար, որովհետև պատկերացրեք, որ դուք ինչ-որ բան ցանել եք ու այդ աճել է։ Այդ արդյունք է տվել, այդ ամենամեծ բանն է։ Շնորհակալ եմ Գևորգ ջան։ Իդեպ փոքրիկ լավագույն համար Գևորգ մի հեռացիր։ Այո։ Սոներմենը Գևորգ դասի։ Մյուս գերազանցիկը Գորգ Խաչատրյանն է։ Հայտնում է իր երախտիկը Դավիթ Լալայանին։ Էլիֆ Պլազա բիզնես կենտրոնին։ Գորգ Խաչատրյանին։ Վիրամ դպրոցը հայտնում է իր երախտիկը նաև վերաբուծության և ձեռներության ազգային կենտրոնին իդեմս տնօրեն Հայկ Մարկարյանին։ Սոնա Մուրադյանին։ Նախ ողջունում բոլորիդ, իրականում ես բացարձակապես տեղյակ չեմ եղել այս ամեն ինչից ու չգիտեմ, իմ համար VR-ում հայտնվելը շատ պատահական ու դրան համար անհասելի շնորհակալ եմ Արմենին ու շատ ուրախացա։ Շնորհակալ եմ։ Մարիամ Մարտիրոսյանին։ Եվ Գևորգ Պետրոսյանին։
Շնորհակալություն այսօր այս միջոցառմանը գտնվելու համար։ VR School-ի դասերին գրանցվելու համար կարող եք այցելել մեր կայքը, կամ մոտենալ մեր ադմինիստրատորներին եւ գրանցվել տեղում։ Իսկ այժմ համեցեք հյուրասիրության, որտեղ դուք ինքներդ կհամտեսեք յուրօր մյոկ չոկոսյու շոկոլադները, որի ընթացքում ազատ քննարկման հնարավորություն կարող եք ունենալ նախագծի մասնակիցների հետ։ Համեցեք։ Ես ընտրել եմ VR School-ը, որովհետև շատ եմ սիրում գրաֆիկ դիզայնը եւ անիմացիան։ Եկել եմ այստեղ, քանի որ ինձ խորհուրդ է տվել այս կամպանիան իմ ընկերը եւ եկել եմ այստեղ, որովհետև ինձ դուր է գալիս այստեղի միջավայրը։ Բարև բոլորին, ես Մարիամն եմ, սովորում եմ VR School-ում, արդեն մոտ 1 ամսից ավել։ Ես 1 ամսից ավել արդեն տիրապետում եմ digital art-ին։ Սովորում եմ գրաֆիկ դիզայն, անիմացիա, մոնտաժ, ռեժիսուրա։ Ես Սոնա Մուրադյանն եմ, ես արդեն 2 ամիս է ինչ գտնվում եմ VR-ում ու VR-ում գտնվում եմ հենց Արմենի շնորհիվ։ Արմենը ինձ առաջարկ արեց, որ ես պիտի աշխատեմ այստեղ որպես copywriter։ Ու արդեն 2 ամիս ես համարվում եմ իրենց հայկական կոնտենտի համար copywriter-ը, գրում եմ իրենց տեքստերը, բայց այս ամենից կարևորը, ամենից զատ ես այստեղ ձեռք եմ բերել լիքը լավ ընկերներ ու չգիտեմ, իմ համար գերգերագույն մարդիկ են այստեղ աշխատում, անձնակազմը մի այլ կարգի թույն, որ բոլորին շատ սիրում եմ ու բոլորից շատ շնորհակալ եմ։ Ես ընտրեցի VR School-ը, որպեսզի ավելի մասնագիտանամ իմ ընտրած ոլորտի, ավելի կոնկրետ digital art-ի շրջանակներում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Արմեն Քոչարյանին եւ VR School-ի նման հնարավորության համար։ VR School!